Շնորհակալություն Էմմա Պալյան։ Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, նախ Տիկին Մկրտչյանին ուզում եմ առաջարկել, որ ինքը շարունակի Աշոտյան եղած Աշոտյանի հետ տեսահոլովակներ նկարել, երգելով եւ տարածել, որովհետեւ դա իր մոտ ավելի լուրջ է ստացվում, քան քաղաքական ելույթներ ունենալը։ Իսկ հիմա անցնեմ բուն թեմային։ Հարգելի հայրենակիցներ, ես երբ մոտենում եմ այս ամբիոնին, արդեն ավանդույթ է դարձել եւ բոլորս հասկանում ենք, որ ես Գյումրիից եմ խոսելու։ Եվ այսօր մի զավեշտալի իրադարձություն տեղի ունեցավ Գյումրիում, հերթական զավեշտալի իրադարձությունը։ Ինչպես գիտենք, այսօր Գյումրիում տեղի էր ունենալու հերթական ավագանու նիստը, որը քվորում չլինելու պատճառով չկայացավ, բայց առիթից օգտվելով ենթադրյալ կաշառակեր Վարդանիկի փաստաբան Զարուհի Փոստանջյանը, օգտագործելով Գյումրու քաղաքական թիվ 1 ամբիոնը, սկսեց Վարդան Ղուկասյանին ներկայացնել որպես քաղբանտարկյալ, իդեպ 30 րոպե շարունակ, խոսեց նրա առողջական վիճակից, խոսեց քրեակատարողական հիմնարկի պայմաններից եւ այլն եւ այլն։ Ես ցավով եմ արձանագրում, որ իրեն փաստաբան հռչակած տիկինը իրավաբանական գիտելիքներ ունենալով հանդերձ չի գիտակցում, որ Գյումրու համայնքապետարանի ամբիոնը քաղաքական ամբիոն է եւ բացառապես քաղաքական ելույթների եւ համայնքին վերաբերող հարցերի քննարկման հարթակ է եւ ես կոչ եմ անում իր իրավական ոլորտում իր հետ գործող գործընկերներին մի հատ վերանայել փաստաբան կոչեցյալի վարքագիծը։ Իդեպ Տիկին Փոստանջյանը 30 րոպե շարունակ փորձեց այդ ամբիոնից ներկայացնել, որ Վարդանիկի հետ տեղի ունեցածը քաղաքական հաշվեհարդար է եւ որ վերջինս ապօրինի է կալանավորված, եւս մեկ անգամ, ինչպես բոլոր հնարավոր առիթների դեպքում, ես ուզում եմ այդ տիկնոջը եւ ոչ միայն այդ տիկնոջը, իր նման մտածող եւ մտքեր արտահայտող մարդկանց եւս մեկ անգամ նշել, որ եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որևէ քաղաքական հաշվեհարդար տեսնելու ձեռագիր ունենար, ապա այդտեղ ամիսներ շարունակ Վարդան Ղուկասյան անուն ազգանունով ենթադրյալ կաշառակերը նստած չէր լինի համայնքապետի աթոռին եւ դրա փոխարեն Գյումրին կղեկավարեր մեր թեկնածուն Սարիկ Մինասյանը, ով իսկապես վայելում է գյումրեցու սերն ու վստահությունը։ Մի բանի համար եմ ափսոսում, որ Տիկին Փոստանջյանը նշեց, որ ինքը միջնորդություն է ներկայացրել դատարան, որպիսի Վարդան Ղուկասյանին տեղափոխեն Գևորգ Աջապահյանի խուծ, բայց դատարանի կողմից միջնորդությունը մերժվել է։ Ես շատ ափսոսում եմ դրա համար, որովհետև երկու ենթադրյալ, մեկը ենթադրյալ, մյուսը արդեն վճռով հանցագործները իրար հետ շատ խոսելու բան կունենային եւ միգուցե Աջապահյանի աղոթքներով վերականգնվեր Վարդան Ղուկասյանի առողջական վիճակը, որը վերջին օրերին փորձում են շատ շահարկել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Ռուստամ Բակոյան, համեցեք։